Նախորդ կիրակի օրը մենք Գորիսում, Վայքում եւ Եղեգնաձորում եղանք եւ խառը տպավորություններով վերադարձանք այնտեղից եւ քաղաքական եզրակացություն կա ի վերջո, որ այնուամենայնիվ խոշորացված համայնքներում այդ ամեն ինչի աշխատանքի եւ որակը եւ ծավալը բոլորովին այլ մակարդակի վրա է, այստեղ իհարկե չի բացառվում սուբյեկտիվ գործոնը եւ այդ գործոնների սուբյեկտիվությունը պարզելու համար ես հանձնարարական եմ տվել պետական վերահսկողական ծառայությանը ստուգումներ ուսումնասիրություն իրականացնելու Եղեգնաձորի քաղաքապետարանում, որպեսզի մենք պարզենք, թե ինչ է կատարվում, բայց նաև հույս ունեմ, որ պան Պապիկյան այս ընդունված ծրագրերի մեջ այն որակի ծրագրեր, որոնք, որովհետև այստեղ Վայոց ձորի մասպետարաններին էլ գումար հատկացնելու հարցը, օրինակ այնտեղ չկար ոչ մի ծրագիր, որը այն վիճակին էր, որի համար մենք պետք է գումար հատկացնենք, այսինքն դա պետք է նաև նրանք, ովքեր գնում ընդունում են, պետք է իմանան իրենց հստակ պատասխանատվությունը։ Ես ասում եմ, առաջիկայում այդ օրվա արդյունքներով ես չգիտեմ ինչ ծավալներով կհասցնեմ, կարծում եմ վատ չի լինի, որ դուք էլ անեք, պարոն Ավինյան եւ պարոն Պապիկյան, դուք էլ եւ ես էլ չնախատեսված այցերով կգնամ եւ ինձ հետաքրող սուբվենցիոն ծրագրերը տեսնեմ, թե ոնց են իրականացվել։ Եթե հանկարծ ինչ-որ բան պարզվեց, որ այն չի, ուրեմն ընդունող հանձնաժողով ընդունող պաշտոնյաները պիտի իմանան, որ հավասարազոր պատասխանատվություն են կրում տեղի ունեցողի որակի մասին, եւ նախարարությունն է բնականաբար պետք է ունի իր պատասխանատվության բաժինը որակի համար, եւ օրինակ ասենք նույն Վայոց ձորի պարագայում, ասենք պարզ հարցածակում, նույն Եղեգնաձորում ինչի այդ որակ աշխատանքի այդ որակի, բայց մյուս կողմից հարցածակում, բայց մարզպետարանը ինչով է զբաղված այդ ողջ ընթացքում։